Քաշաթաղի շրջարարական ղեկավարությունն առիթը բաց թողում եւս մեկ անգամ զինվորի կողքին լինելու նրան շնորհավորելու ոգու կորով հաղորդելու ինչ չէ նաեւ համոզվելու որ երկրի սահմաններն ամուր ձեռքերում են իսկ հայրենիքի պաշտպանի օրն իսկական առիթ է այդ ցանկություններն իրականացնելու համար օրվան տոնական շունչ հաղորդելու համար կազմակերպիչները ոչինչ չեն խնայել Ոչ միայն ղեկավարությունը ես ասեմ որ Քաշաթաղի շրջանի ցանկացած բնակիչ Պատրաստ է նեցուկ լինել, սատար լինել մեր զինվորին, լինել վերջինիս կողքին, լինի դա թիկունքում, լինի անհրաժեշտության դեպքում, առաջնագծում կամ մարտական դիրքում։ Կին թե տղամարդ, վստահեցնում եմ բոլոր քաշտախցիները այսօր պատրաստ են լինելու զինվորի կողքին։ Մենք միշտ կանգնած ենք մեր զինվորի կողքին եւ թեկուզ մեր համերգային ծրագրերով մենք ոգեշնչում ենք, ոգեավորում ենք նրանց եւ փորձում այս կերպ, այս ձևով միշտ օգտակար լինել եւ մեր մասնակցությունը ունենալ իրեն զինվորական ծառայության մեջ։ Քաշաթաղի բերձոր ժողովրդիկների պետական համույթն այս զորամասում առաջին անգամ չէ հյուրընկալվում հայոց բանակի զինվորի համար նախապատրաստած իր երկացանկի ազգային ժողովրդական ծանոթ ստեղծագործությունների կողքին նաեւ պրեմիերա ներկային, իսկ շրջանի մշակույթի բաժնի պատասխանատուներն էլ իրենց անակնկալներն ունեին, որ պատրաստել են դպրոցականները։ Նախքան այստեղ գալը մեր Բերձորի երկու դպրոցների բարձր դասարանների աշակերտներին դիմել ենք, որպեսզի նրանք իրենց շնորհավորանքներն ու ուղերձները փոխանցեն եւ ասեմ, որ բավականին մեծ ակտիվություն եղավ, ոչ միայն շնորհավորանքներ, շնորհավորական նամակներ փոխանցեցին, այլ նաեւ իրենց նախաձեռնությամբ փոքրիկ նվերներ պատրաստեցին, որի արդյունքում մենք ունեցանք 6 մեծ արկղ եւ այս ամենը մենք այսօր սիրով կփոխանցենք մեր զինվորներին։ Տոնական շունչը խտացված էր հատկապես զորամասի շարահարապարակում, աշխույժ երկնու երաժշտությունը միախառնել էր քաշաթաղցիներուն ու զինվորականությանը, որ օրը նման ընթացք կունենա չէին սպասում եւ հայրենիքի պաշտպանները։ Տրամադրությունը շատ բարձր է, որովհետեւ սա իրականում մեր տոնն է, հայրենիաց պաշտպանների տոնն է։ Առավոտյան շնորհավորել ենք բոլորս միմյանց, ու միջև այսօր, միջև հիմա շարունակվում է այդ բարձր տրամադրությունը։ Ոնց տեսնում եք մեր զորքը արդեն ուրախ տրամադրությամբ Բարում են ամիջական միջավայր ստեղծված եւ այսպիսի միջոցառումներ երբ որ շատ են լինում մարտական հերթապահություն մեկնող ստորաբաժանների մարտական ոգին էլ ավելի է բարձանում եւ մեծ սիրով կատարում ենք հայ ազգի ամենակարևոր գործը, այսինքն մեր սահմանի պահպանումը։ Հայրենիքի պաշտպանի օրն արցախցիների համար յուրահատուկ նշանակություն ունի, քանզի մեզնից յուրաքանչյուրը հողի մշակ թե բանվոր, շինարար թե ուսուցիչ, բժիշկ թե գիտաշխատող հայրենիքի պաշտպան է, նույնիսկ այն փոքրիկ մանուկը, որ այսօր ծնվել է մեր այս հինավոր ցողի վրա եւ վաղը պետք է հասակառնի ու տեր կանգնի իր երկրին, ինչպես այս զինվորները։ Իսկ շնորհավորանքներն ուղղված էին այս պահին հայրենիքի պաշտպանության դիրքերում կանգնած բոլոր նրանց, ովքեր ամուր ու անսասան են պահում հարազատ Արցախ Ի սահմանները չխնայելով նույնիսկ սեփական կյանքը։ Ուզում եմ ջերմորեն շնորհավորեմ բոլոր այն զինծառայողներին, ովքեր հիմա մարտական հերթապահություն են իրականացնում ու բոլոր այն զինծառայողներին, ովքեր իրականացրել են ու հիմա զորացրվել են, այսինքն մեր հայրերի, մեր եղբայրների, մեր բարեկամների, այն տղաներին եմ ուզում շնորհավորեմ, ովքեր որ եղել են մարտական հերթապահությունում ու մաղթեմ նրանց բոլորին քաջ առողջություն ու երջանկություն։ Շնորհավորում եմ բոլոր զինծառայողների հայրենաս պաշտպանի նվիրված տոնը, բոլորին ցանկանում եմ քաջ առողջություն, նախ առաջին հերթին սահմանում գտնվող բոլոր տղաներին ցանկանում եմ առողջություն, խիզախություն։ Մեր քաջ, խիզախ հրամանատարներին, զինվորներին ցանկանանք առաջին հերթին բարի եւ անփորձանք ծառայություն եւ ինչպես շնորհավորանքի խոսքում կոմից ասված, զորություն մեր զինվորի բասկին, որ ծառայի ազգին։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր